Ինչու ընտրել Հայաստանը։ Երեք պատճառ։ Օ, ինչու ընտրել Հայաստանը։ Այստեղ կա դեռ այդ մարդկային հարաբերությունները, որը հարստացնում է կյանքը, առաջինը։ Պոպոկի մուրաբան պատճառը։ Այո, շատ լուրջ եւ շատ քաղցր պատճառ։ Ապագան, որ այս երկիրը կարող է տա աշխարհին եւ լինել դրա մի մասնիկը, երկրորդ։ Երրորդն էլ զարթնել այս բնության մեջ, այս ջուրը, այս, չգիտեմ, այս արևային օրերը տեսնել եւ լինել մի ժողովրդի հետ, որը տխրելու ժամանակ կարող է տխրի, ուրախանալու ժամանակ կարողանում է քեֆանի եւ գործանելու ժամանակ կարողանում է մարտահրավերները ընդունի, դա մեծ պատիվ է։